Երևանում մեկնարկեց սպառազինությունների և պաշտպանական տեխնոլոգիաների ArmHightech 2016 առաջին միջազգային ցուցահանդեսը։ Մինչ բացման հանդիսավոր արարողությունը Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը և հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորձյուժան բարձրաստիճան պաշտոնյաների հետ ականատես եղան զինվորական դեֆիլեի և ցուցադրական հարձակողական մարտի։ Ողջունի խոսքով առաջինը ներկաներին դիմեց Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը։ Նման ցուցահանդես առաջին անգամ է անցկացվում Հայաստանում։ Այն նվիրված է պաշտպանության ոլորտում հայերենական գիտատեխնիկական նավի ձեռքբերումների օգտագործելուն, ներդրումները կտանելուն և միջազգային կապերի ընդլայնմանը։ Այդ պատճառով այս միջոցառումը ազգային ուշադրության է հասցել Հանրապետության ղեկավարության ռազմաստունաբերական նամակների ձեռնարկությունների լայն հասարակության կողմից։ ArmHightech ունի բոլոր նախադրյալները զինված ուժերի շահերի համար առաջադեմ գաղափարների և մշակումների քննարկման հեղինակավոր հարթակի վերածվելու, արդյունաբերության այս ճյուղերի զարգացման հիմնական վեկտորը որոշելու և զարգացումը խթանելու համար։ Հաջորդ ելույթը ՀԱՊԿ գլխավոր քարտուղարինն է, ով իր հերթին նշում է. Այն ամենն, ինչ արվում է ՀԱՊԿ-ի շրջանակներում, ուղղված է կազմակերպության անդամ երկրների անվտանգության ապահովմանը։ Իհարկե, հիմնական ջանքերը գործադրվում են առաջին հերթին քաղաքական միջոցներով անվտանգության ապահովմանը։ Միաժամանակ իրադարձությունների զարգացման տրամաբանությունն ու միտումները վկայում են մեկ բանի մասին. անհրաժեշտ է ամրապնդել կազմակերպության ուժային ներուժը։ Ռազմական տեխնիկա, ռազմարդյունաբերության նոր արարական մշակումներ, սպառազինություն։ Այս երեք հիմնական ոլորտներում գործունեություն ծավալող 100-ից ավելի հայկական, ռուսական և լեհական ընկերությունները հոկտեմբերի 13-ից 15-ն այցելուներին ներկայացնելու են իրենց արտադրանքը։ Ցուցահանդեսի թեմատիկ ցանկն ընդգրկում է սպառազինությունների և ռազմական տեխնիկայի գործնականում կիրառվող ողջ տեսականին։ Սկսած նորարարական տեխնոլոգիաների և բարձր ճշգրտության զենքի մշակումներից մինչև մարտի կառավարման համակարգեր, հաղորդակցման կապի միջոցներ, զորքերի կառավարման ավտոմատ և ռոբոտատեխնիկական համակարգեր, անոթաչու ավիացիա, թռչող ապարատներ, հայտնաբերման, որոնման և զննման միջոցներ, ճշգրիտ զենք, լազերային տեխնոլոգիաներ, օպտիկական էլեկտրոնային սարքավորումներ և համակարգեր, ռադիոհետախուզության, ռադիոէլեկտրոնային սարքերի և ռադիոակազմման միջոցներ, ապակայի զինվորի սպառազինություն, տեխնոլոգիաներ ու հանդերձանք։ Արտադրում ենք ռազմական ավիացիայի այդ ղեկավարման համակարգի լուսատու սարքերը հիմնականում և ազդանշանային համակարգերը, էլի։ Սալոնի լուսավորման համակարգերն ենք սարքում, ստեղ կոնտրոլնի պրավերշնի ապարատուրա ունենք, պատրաստում ենք, բլոկ ու պրավերյաներ ունենք։ Առաջի սարքը ֆագոտ հակատանկային համալիրի համար նախատեսված ջերմադիտակային նշանոցն է, որը հնարավորություն է տալիս գիշերային պայմաններում 3000-ից 3500 մետր վրա խոցել հակառակորդի տանկերը։ Ինքը նախագծվել է, պատրաստվել է մեր մոտ, մենք դրսից չենք առել իրան։ Իրանից մենակ համալրողներն ենք դրսիցներ մուծել, մնացած ամեն ինչը մեր պատրաստածն է, մենք պատրաստել ենք տեղում։ Երկրորդ սարքը դիտարկման սարք է, այս մյուս սարքը, սա նախատեսված ասենք դիտարկում անցկացնելու համար, ինքը արդեն 4000 մետրից մենք զգում ենք ավելի հեռու, դաժե 6000 մետրից մենք զգում ենք ինչ-որ բան շարժվում է, բայց արդեն 4000 մետրի վրա կարում ենք տարբերակել, ասենք զրահատեխնիկա է գալիս, մեքենա է գալիս, ինչ է գալիս, իսկ 3000 մետրի վրա արդեն իդենտիֆիկացիա ենք անում, կոնկրետ կարանք ասենք տանկատ է զրահ մեքենա այս սարքով նայելուց, և մարդը զինված է արդեն 2500 մետրը, զինված է թե անձեն մարդ է գալիս, մարդ է կենթանի է գալի, կարում ենք արդեն տարբերակել։ Մեր ընկերությունը ընդհանրապես զբաղվում էր անոթաչու թռչող սարքերով, բայց ավելի քաղաքացիական նպատակների համար ներ էինք մուծվում, իսկ հիմա արդեն կոնկրետ ունենք մեր սեփական արտադրանքը մի քանի տեսակ, ինքնաթիռների տեսքով, կվադրոկոպտերների, գեքսակոպտերների տեսքով։ Այս րոպեին ներկայացնում ենք երկու փոքր անոթաչու թռչող սարք, իրանք նախանմուշներ են, բայց ռեալ աշխատող տարբերակներն են արդեն, վերջին փուլում են իրանք գտնվում փորձարկումների։ 5 կիլոմետր շարավիղ, 1 ժամ թռիչքային ժամանակ, տեսախցիկի ուղիղ եթեր, այսպես ասած, օգտագործվելու է հետախուզական նպատակներով հիմնականում մոտ տարածության մեջ։ Ստեղ ներկայացած ASPARARMS ընկերության զենքերը, որոնք մենք սարքում ենք կամ մոդիֆիկացիա ենք անում, ասենք թե կարան ներկայացնեմ, ես Սևնետի արդյունականացումը, բան առած
մոդիֆիկացիա արած, օպտիկական նշանոցն է փոխած, տակտիկական խլացիչ է դրած, խզակոտն է փոխած, խլացիչով ատրճանակը սա լրիվ մեր արտադրությունն է, լրիվ 100%, սա ռուսականի հիմքի վրա է արած, դրանից բացի ունենք էլի խլացիչով աշխատող զենքեր, որը ֆինական զենքերի հիմքի վրա է արած, մոտարապես 30-40% վերովի է, մնացածը մենք ենք արտադրում, մենք է Կալաշնիկովի հիմքի վրա էլի անձայն կրակելու համար տակտիկական պոլոավտոմատ և ավտոմատ ռեժիմ ունեցող հատուկ ստորաբաժանումների համար զենքերում։ Ընդհանրապես սա կարևոր ցուցահանդես է, այս մասշտաբի միջազգային ռազմական ցուցահանդես առաջին անգամ է Հայաստանում, ես հույսով եմ կշարունակվի այս ավանդույթը։ Հետաքրքիր բավականին զինատեսակներ կան և կարևորը ոչ միայն զինատեսակներ, այլ նաև այն տիպի օրինակ տեխնիկա կամ ծրագրային լուծումներ, որոնք օգտագործում են ռազմական ոլորտում, որոնք հայկական ընկերությունները արտահանում են նաև դուրս, հա պատվիրատուներ ունեն թե Միացյալ Նահանգներում, թե Եվրոպայում, Եվրոպայի երկրներում և փաստացի դա հայկական ռազմարդյունաբերության մի այնպիսի մաս է, որ այդքան էլ չի երևում, եթե մարդ մասնագետ չի այդ մասին դժվար թե իմանա, բայց այսօր ամենաբարձր, ամենաժամանակակից տեխնոլոգիաների ոլորտում հայկական ընկերությունները ներկայացված են ու բավականին լուրջ դիրքեր ունեն։ Բացի ծավալուն ցուցադրական մասից, Armhai Tech 2016 միջազգային ցուցահանդեսի շրջանակներում անցկացվելու է նաև բազմազան գործարար ծրագիրը, ինչը բացառի հնարավորություն կընձեռնի հանդիպել անվտանգության ոլորտի առաջատար փորձագետների հետ և քննարկել ոլորտում առկա խնդիրները։ Կլինեն նաև գիտագործնական քննարկումներ, նիստեր և կլոր սեղաններ։ Էլիզա Զախարյան, Ռուբեն Բաբայան, Նոյան Տապան։